2005 թվականին լրանում է հայոց այբուբենի մաշտության ստեղծման 1600-ամյակը։ Մեր հավատքի եւ լեզվի հետ միասին այբուբենը հանդիսացել է ազգային ինքնագիտակցման երաշխիքը։ Սակայն բոլոր քաղաքական մշակութային գործոններով հանդերձ հայոց այբուբենը ունի նաեւ գեղագիտական եւ խորհրդապաշտական արժեք։ Յուրաքանչյուր հին մշակույթ ներկայացնող այբուբեն գրում է աշխարհի աստվածային կառույցին գալումը։ Սա փորձ է ուսումնասիրելու տարերի գաղտնիքը, հայոց հնագույն արիական խորհրդանիշներից, ժայռապատկերներից, տոտեմներից մինչև մաշտության դասական տառը իր խորը միստիկի իմաստով։ Քանի որ բոլոր հին այբուբենները հիմքում նման են իրար, մենք կփորձենք իմաստավորել այդ նմանությունը։ Հայտնի են տվյալ նյութի բազմաթիվ մեկնաբանություններ։ Գրերի պատմությունը ընթացել է ընդհանուր ճանաչողության պատմության ֆոնի վրա և դրա ազդեցության տակ, և որպեսզի հասկանալ գրերի պատմության էությունը, պետք է հաշվի առնել ճանաչողության պատմությունը։ Ուրեմն գրերի պատմության հասկանալու համար պետք է իմանալ գրերի էությունը։ Գրերի էությունը այն է, որ ինչ է գիրը, գրերի նշանակությունը, ինչ կապ ունի գիրը լեզվի և մտածողության հետ։ Քանի որ այբուբենը գիրը առաջացել են հին ժամանակներում, ուրեմն այդ փոխ լեզվի ու մտածողության փոխ կապակցությունը պետք է առաջերտեն նաևի ոչ թե այս դարի գիտության մակարդակից, այլ այն, ինչ եղել է անտիկ ժամանակներում։ Դրա համար մեզ շատ է օգնում հին փիլիսոփայությունը, Արիստոտելի, Պլատոնի և հին փիլիսոփաների կարծիքները։ Պարզվում է, որ լեզվի և մտածողության կապը շատ կապված էր հոգու տեսության, անիմիզմի հետ։ Ինձ հաջողվել է գտնել մեր այբուբենի մեջ օրինաչափություններ, որոնք կապում են բոլոր 36 մեսրոպյան տարրերին։ Այդ օրինաչափությունը ոչ թե զուտ մաթեմատիկական իմաստուն են, այլ խոր փիլիսոփական իմաստ։ Պարզվեց, որ բոլոր 36 մեսրոպյան տարրերը բաղկած երկու տիպի բաղադրիչներից՝ հիմնական և երկրորդական։ Հիմնական բաղադրիչները կամ հիմնական տարրերը կարելի է խմբավորել 8 խմբերի։ Աշխարհաշինության գաղափարը մեզ է ասել հնագույն ժամանակներից բառային համակարգով։ Այդ բառային համակարգի վերջին, որտեղ համակարգված գիրքը Աստվածաշունչն է, որտեղ կա 6 ծորվա առաջության գաղափարը ցույց տրված։ Այդ գաղափարը ես վերածել եմ, մոդելավորել եմ երկրաչափական պատկերի, որին անվանել եմ մարդու աշխարհընկալումների երկրաչափական մոդել։ Ահա այդ գաղափարի առումով, ասենք թե այնևոր ասում է առաջին օրը, որ կարգավորվեց այդ անսահման քաոսից կարգավորվեց տարածքը, ես այն վերածել եմ շրջանի, մի գաղափարանշան, որը անվերջության և ամբողջության խորհրդանիշ է ցույց տալիս։ Դուալ դեպքում էստեղ կա այդ գաղափարը։ Այս ամբողջության գաղափարը, երբ որ բաժանում են մութի և լույսի, դա ինձ համար եղել է ոչ թե լույսի և մութի ընկալում, այլ եղել է հարաբերություն, ասենք շրջանի հարաբերությունը տրամագծին, կամ հակառակ, տրամագծի հարաբերությունը շրջանին, որը հայտնի է Պ-ով, հավասար 3:14, 15:92։ Սա հետագայում մեկնաբանվում է որպես բառային համակարգով, նույնիսկ կարելի է գրել Էլոհիմ բառն է, դա Աստված հենց անվանումն է, այս տարերը, երբ որ տեղադրում ես եբրայական տարերով, և միաժամանակ այս հարաբերությունը, այսինքն մեկի հարաբերությունը 3:14-ին ստացվում է թիվ, որը Գողգոթա է գրվում։ Այսինքն առաջի գիտելիքներ աշխարհաճանաչողության, որը երկրաչափական պատկերի վերածվեց։ Երկրորդ օրվա գաղափարանշանը բաժանվեց երկնքի և ջրերի։ Այնտեղ ասում է, որ հենց այդպես է գրվում, որ բաժանվեց երկնքի և ջրերի։ Այսինքն այս գաղափարանշանը ինձ համար ամենակարևոր գաղափարանշաններից դարավ, որովհետև դա նաև Խեցկետնի գաղափարն է, երբ որ ասենք ամբողջական գաղափարը բաժանվեց երկու փոքրակերպ գաղափարների, այս տիպի ասենք բաժանում եղավ։ Այս բաժանման շնորհիվ, տեսեք, եթե այստեղ վերացնեմ, ես ստանում եմ Խեցկետնի գաղափարանշանը, այսինքն ամբողջական գաղափարը երկագի բնույթ ունի, որը մեկը աշխատում է ներքևից դեպի վերև, իսկ վերևի գաղափարը աշխատում է դեպի ներքև։ Սա
այն հիմնական խորհրդանիշն է, ինչպես իրագացնի ասում, որ հայերը խեցգետնի հետ կապ ունեն, իսկապես սա կապ ունի, որտեղ ամբողջ տարային համակարգը հիմնական սրա վրա կառուցվեց։ Երրորդ օրը փաստորեն բաժանվեց ներքևի մասը, բաժանվեց երկու մասերի, վերևի շրջանը մնաց, ներքևի մասը բաժանվեց երկու փոքրակերպ նորից գաղափարների։ Այսինքն ստացանք մենք երկինք եւ ներքևում հող եւ ջուր, որտեղ ջուրը բաժանվեց ցամաքի եւ ջրերի երրորդ օրվա նկարագրության մեջ։ Այս տարը փաստորեն սա նշա այս նշանը ինքնին նաեւ Արուսյակի գաղափարանշանն է, որը հայտնի է նաեւ Անխ անվանումով Եգիպտոսում։ Չորրորդ օրը փաստորեն ինչպես ներքևի մասը բաժանվեց երկու մասերի, այնպես էլ վերևի մասը բաժանվեց։ Ստացանք երկնքում հուրը եւ օդը, ներքևում ջուրը եւ հողը։ Այս 4 տարերկները փաստորեն իրենք կապված են միմյանց հետ ներակ հատկանիշներով։ Այսպես ներակ հատկանիշներով են կապված։ Այսինքն մեկը մյուսի վրա ազդում են։ Արևը տակացնում է օդը, տակացնում է ջուրը, հողը եւ այլն։ Օրինակ Ա, Ս, Մ տարերը նման են։ Հիմնական էլեմենտը Ս էլեմենտն է։ Մեն կարելի է ստանալ, ուրեմն Ս էլեմենտից գումարած վերևի գծիկը։ Կամ Դ, Ղ էլեմենտը ունեն հիմնական այս էլեմենտը։ Գումարում են այս գծիկները։ Դա բոլոր մարդիկ, ովքեր ծանոթ են մեր այբին, դա տեսնում են որոշ տարի մեջ, բայց մնացած տարի մեջ դա չի երևում։ Պարզվում է, որ բոլոր 36 տարի բախած է այդ երկու տիպ բաղադրիչներից։ Հիմնական տարի հետևյալ են. Ուղիգից, անկյուն, այս էլեմենտներին, խաչ, շրջան, ընդվորում, առաջի էլեմենտը հիմնական վերցված է 1 անգամ, երկրորդը 2 անգամ, երրորդը 3 անգամ, եւ այլը վերջնը 7 անգամ, նախավերջնը վերջնը 8 անգամ։ Եվ որ իրար տակ մենք դրենք այդ էլեմենտները, որոնք վերցած են այբենի մեջ, դուրս է գալիս այսպիսի երանգյուն, որը փաստորեն այդ երանգյունը կապված է հնագույն հիերոգլիֆի հետ, այսպիսի հնագույն հայկան հիերոգլիֆի հետ։ Ուրեմն երանգյան մեջ վերսած է 7 տող։ Այդ հիերոգլիֆը նշանակում է գագաթ, թագավոր, սար։ Այդ հիերոգլիֆը սովորական հիերոգլիֆ չի, ունի խոր փիլիսոփական իմաստ։ Նշանակում է, որ գագաթին իմաստության հասնելու համար պետք է անցնել 7 աստիճան։ Պարզվում է, որ Մաշտոցը այդ իմաստը, որը թաքնված այս հիերոգլիֆի մեջ, օգտագործել է այբենի մեջ։ Այսինքն Մաշտոցի մոտ այդ 7 տողերը խորհրդանշում են ճանաչողության աստիճանները, որոնք Միստրոպի Մաշտոցի ժամանակ եղել են Արիստոտելի կատեգորիաներն։ Նախնական լեզուները կամ տարաստեղծման ձևերը, ասենք փյունիկյան, արամեական կամ սինայական տարերը, այնտեղ նույնպես այդպիսի խորհուրդներով են հագեցված, այդ դրանք էլ եմ ես ասենք ուսումնասիրել, դրանց ծագումաբանությունը, որը 4-րդ օրվա առաջության 4-րդ օրվա գաղափարի վրա են ծագում, եւ այդ գրաֆիկական պատկերը, 4-րդ օրվա գրաֆիկական պատկերը ինքնին այնպես է ստացվում, որ յուրաքանչյուր ֆորմա, յուրաքանչյուր գրաֆիկական մաս այդ գծագրից ցույց են տալիս այդ 22 տարերը, որոնք հետագայում ասենք դառան սինայական կամ փյունիկյան տարերը եւ այլն։ Այսինքն այդ ձևը, ծագումաբանությունը կախված էր տիեզերական ընկալումների խնդրի հետ, թե Աստված ինչպես կառուցեց տիեզերքը, ինչպես կառուցեց աշխարհը, հետեւաբար այդ նույնը մտավ նաեւ տարաստեղծման, ձևաստեղծման մեջ մտավ։ Հին հունական տարերը նման են այդ կառուցվածքին։ Եվ հետագայում առաջ եկավ 5-րդ դարում մեր քաղաքից առաջ
երկաչափական պատկեր ունեցող տարրեր, որը հունական տարրերի հիմնական կառուցվածքի մեջ մտավ, եւ նրանք նույնպես ես աշխատեցի դասակարգել դրանց պատկանելությունը որևէ տարերքին, ինչպիսին են եղել դրանց, ասենք, պատկանելությունը որևէ մոլորակի եւ դասակարգեցի այդ նույն խորհրդով, նույն դասակարգումը կատարվեց նաեւ Փյունիկյան արամյական տարրերի համար, որովհետև պետք է առանց այդ դասակարգման, առանց պատկանելության կարծես թե չէր ստացվում, այնտեղ պետք է տիեզերական ժամանակների առընչություն ունենային նաև իրանց դասակարգման այդ միացությունների մեջ, այնտեղ ասենք երկագի միացությունների, տարրերի երկագի միացությունը որոշակի սիստեմա են ցույց տալիս, ասենք որ հազարամյակի վրա պետք է դրվեր, որ ասենք այս տարրը եթե հող տարերքի է եւ որ դարաշրջանին է պատկանում, մյուսը պետք է լիներ անպայման ջուր տարերքին կամ օդ տարերքին կամ հագարակ ջուր օդ լիներ, ասինքն երբեք տարերքները իրավունք չունեն կրկնվելու, ասենք տարատեսակ այնպես էր դասակարգված, որ պետք է լիներ ասենք այդ երեք տարերքները ցույց տան հող ջուր օդ կամ ջուր հող հուժ, այսպիսի հերթականություն ունեն եւ որոնք համապատասխանում են տիեզերական ժամանակների որոշակի փուլերի հետ։ Նույնն ասենք կատարեցի ես ասենք հունական տարրերի համար, հետեւաբար հայկական տարրերը նման ծագում եւս պետք է ունենային եւ այդ դասակարգումը նաեւ հայկական տարրերի համար կատարվեց։ Սկզբունքը հայկական տարրերի այդ դասակարգման բխեց նրանից, թե ինչպիսի երկաչափական կառուցվածքի վրա ինչ մարմին կար, ինչ մարմինից է կազմված, ասենք եթե մենք ունենք շրջան կամ կիսաշրջան, որը բացված առաջության երկրորդ օրվա գաղափարի հետ է կապված, ասենք երկինքը եւ ջրերի մասը, որ բաժանված էր, ես դրանք բաժանեցի իրարից երկու մասի, երկինքի մասը այդ գծագրի այդ վերևի մասը, որը բացված էր դեպի երկիր եւ դեպի ասենք տիեզերքից դեպի ներքև, իսկ մի մասը բացված էր դեպի երկինք, հետեւաբար այդ երկու ձևը դառան հիմնական կոնստրուկցիաները տարաձևերի, ասենք մոտ 20 տարր կառուցվեց այդ երկու մայրերի վրա, ընդհանրապես 5 մայր գոյություն էր, 5 մայր առաջ եկավ, նույն այդ նույն 5 մայրը անգամ հունական տարրերից 5 հատ տարր կարելի էր վերցնել այդ մայր սարքել այդպեսի։ Առաջին տեղ, հետո դիրք, քանակ, տիրապիտում, որակ, հարաբերություն, էություն, ժամանակ։ Իսկ երկրորդական տարրերը, այ ստրանքին, այս չոր գծիկները, 5-րդը կորությունը, այս չորս գծիկները, որ միացնում եք, ստացվում է հնագույն հիերոգլիֆ, որը նշանակում է աշխարհի ծառ, այդ ունիվերսալ տեսարական մոդելը, ըստ որի աշխարհը բաղկած է 3 մակարդակներից, վերևը օդ, երկինք, մեջտեղը հող, ներքևը ջուր եւ մի հատ սյուն, կրակի սյուն պահում այդ 3 շերտերը։ Այս գծիկները փասուն մեր այբին մեջ, դրանք սովորական գծիկներ չէ, այլ վերսած են այս հիերոգլիֆից։ Իսկ 5-րդ էլեմենտը, կորություն, դա վերսած է սվաստիկայից, հնագույն արիական նշանից, արևի նշանից։ Այս 4 հատը ունեն հստակ դիրք, իսկ 5-րդ եթերի նշանը, ուրեմն այս 5-րդ եթերի նշանը ընդունում է տարբեր դիրք, բայց ոչ պատական, որը կապված է սվաստիկայի հետ, եւ ինչու եթերը ըստ հունների թակման որպես անվեճ վազող, ու այս ուրեմն հիմնական ու երկրորդական էլեմենտն է իր որոշակի ձևով միանում են ու ստացում են բոլոր 36 տարրերը։ Ք տարը քրիսմա, քրիստոս նշանն է, Խ տարը առաջացել է քից 97 պտտելով, Ջ տարը առաջացել է խաչից պտտելով էլ 45 աստիճան, Հ տարը առաջացել է խաչից պտտելով 45 աստիճան, եւ այս ձախ մասը ջնջվել է։ Ամենադժվար տարը Ջ տարն է, որի հին ձևը շեղանկյունն է, Ջ տարը առաջացել է Ջ-ից
պատտելով 45 գումարած 90 աստիճան եւ ստացումա այսպիսի դիրք, որտեղ Իրանկյունը փոխվել է Շեղանկյունով։ Այս գաղափարը ես արդահայտեցի, հաստորեն կենտրոնում դրեցի հոգու գաղափարը կամ այդ սերմը, բջիջը, հատիկը, դրան ազդեցի, ասենք, հրով, ջրով, ասենք, հողով եւ օդով։ Այս զարդանախշը հայտնի է ամբողջ մեր մանրանկարության մեջ, բազմաթիվ տեղերում օգտագործված է եւ սա մնացականը շատ իրավացի կերպով անվանում է կենաց ծառ։ Իսկապես կենաց ծառը իրենից ներկայացնում եմ 4 տարերկները միավորված 5-րդ տարի հետ։ 5 տարերը ամբողջ մարդկային կառուցվածքն են, մարդը 5 էլեմենտներից է կազմված, գլուխը, մարմինը, թևերը, ոտքերը, տիեզերքն էլ է կազմված 5 հատկանիշներից։ Կա համաշխարհային իմաստություն, համաշխարհային մարմին, համաշխարհային ոգուս, հոգուս եւ հա եւ ֆիզիկական ուժը։ Այսինքն այդ 5 հատկանիշները տվյալ դեպքում էստեղ են, որը դրվեց տիեզերական շրջանի մեջ։ Հենց դրեց տիեզերական շրջանի մեջ այդ կենաց ծառը։ Այդպես էլ գրված է, ասենք այնտեղ կենաց ծառը դրեց ասմա դրախտի կենտրոնում։ 5-րդ օրը մենք ունենք ԵԴՄ-ը, այդ պարտեզը, որի կենտրոնում դրած է այդ իմացության ծառը։ Հայտնի է, որ մեր այբենը դասավորված է հունական համակարգի նման, այսինքն այն տարի, որոնք ունեն հունական համարժեք, դասավորվածության նույն ձևով, բայց մնացած տարի, որոնք հույների չունեն, միստրոպ մարշուցը առանքում մտցրել է, բայց ինչ ձևով պարշ չէր միջի հիմա։ Մուրավյովը, ում հիպոտեզիս խորացրել եմ ու եկել եմ այդ սկզբունքի վրա, ցույցատրել այսպիսի օրինակ սխեմա, բայց բացատրություն չի տվել, ոնց է դասավորվել։ Օրինակ այստեղ ցույց են տված, օրինակ այն տարի, որոնք ունեն հունական համարժեք կապույտ տարերով, իսկ կարմիրով այն տարի, որոնք հույների չունեն, եւ դասավորման եւ կառուցման մեջ միստոպ մարշուցը օգտագործել է մաթեմատիկան, պատական ոչ մի նշան, ոչ մի դասավորություն չի եղել։ Օրինակ եթե հիմնը, եթե տարերը բաղկացեն ըստ հիմնական էլեմենտների, ապա դասավորությունը արդեն առաջացել ըստ երկրորդական, քանի որ առաջտողը, ուրեմն խորհրդանշել է հող, երկրորդը ջուր, երրորդը օդ եւ չորրորդը կրակ, հուր։ Այսինքն ըստի երիմա, որ դասավորությունը, ուրեմն առաջացել է ըստ երկրորդական էլեմենտների։ Այսպիսով մենք ցույցեցինք, որ միստրոպյան բոլոր 36 տարերը, որին բաղկաց երկու տիպի բաղադրիչներից, որտեղ հիմնական տարերը խորհրդանշում են փիլիսոփական կատեգորիաները, իսկ երկրորդական էլեմենտները այն հայտնի 5 փիլիսոփական էլեմենտները՝ հող, ջուր, օդ, կրակ եւ եթերը։ Բայց ինչու է մարսուց վերցել այդ երկու էլեմենտների կոմբինացիան, կարող հարց առաջանա, որտից է դա գալիս, որպեսզի պարզ լինի, ցույց տաք, որ դա գալիս է խորքից, հին գրերի մեջ դա նստած է, ցույց տամ մի քանի օրինակ հունական այբենի մեջ։ Օրինակ ալֆան, կալյաստանո անկյուն գումարած հողի նշանը, դելտան նույնը անկյուն գումարած ջրի նշանը, նյու տարը նույն անկյունը գումարած կրակի նշանը եւ այլը։ Այսինքն դուրս է գալիս, որ եւ հունական այբենում բոլոր տարերը բաղկաց են երկու տիպի բաղադրիչներից։ Այսպիսով մենք ցույց տվեցինք, որ միստրոպ մարշուցը զարգացել է հին պատկերացումները գրերի մասին եւ վերցելա, եթե հին հունական այբենը բաղկաց երկու տիպի բաղադրիչներից, որտեղ օրինակ հիմնական էլեմենտները նշանակել են զգացողություններ, ու այդ
կոմբինացիան նշանակել է հոգու մոդել, ուրեմն հոգու փիլիսոփական մոդել։ Ուրեմն Մաշտոցը փաստորեն վերցել է հիմնական էլեմենտը զգացությունը փոխարեն վերցել է փիլիսոփական կատեգորիաները, իսկ երկրորդական տարերը, որը հունական 4 հատ են, ինքը ավելացել է 5-րդ եթերի նշանը, որը վերսած է 5 սվաստիկայի նշանից։ Այսպիսով մենք ցույց տվեցինք, որ Միստրոպ Մարսոցը զարգացել է 5 պատկերացումների հոգու մասին և ցույց է տալիս մեր այբինը, որ դա համապատասխանում է Միստրոպյան դարաշրջանի փիլիսոփական պատկերացումների հոգու մասին։ Աստված, որ շրջում էր այս տարածքի վրա և առաջություններ անում, ես ուղղակի արարել եմ այս ձևով։ Երբ որ միացրել եմ այս կետերին, ստացել եմ մի եռանկյուն պատկեր, որը ցույց է տալիս արական հատկանիշը և հույն տարերքը։ Եթե բառային համակարգով ենք անում, սա ասենք, եթե մարդ գրեմ, մարդ բառը գրեմ, այստեղ ճիշտ և ճիշտ սրահարժեքը հավասար է 12-ի, որը կազմված է 1 եռանկյունից, որը նաև իր մեջ ունի 4 հատ հատկանիշ, այսինքն եթե այսպես անենք, ստացվում է այսպես մի եռանկյունի 4 հատ եռանկյունով, փոքրիկ եռանկյուններով կազմված։ Եթե ասենք, թե եթե այս 4 տարերքները քայքայվում են ըստ մեր փիլիսոփայության եզնի կողմացի եւ այլ, ասեմ որ երբ որ քայքայվում է 4 տարերքները, վերանում է մարդը եւ նորից մարդը դառնում է հոգի, բարձանում տիեզերք։ Իսկապես, երբ որ այսպես հագարակ գործողությունն են կատարում, ստանում ենք մի հատ նորից կետ, որտեղ այս պրոյեկցիոն գիծը, որը պրոյեկտվել էր այս կետը 4 տարարքների մեջ, վերածվում է կետի նորից, հոգու կետին։ Եվ եթե սա արական էր, սա իկական է համարվում, երբ որ սուրծայրը դեպի ներքև է։ Փաստորեն այստեղ 12 կենդանակերպեր են ցույց տալիս, որոնք 30 աշյան հեռավորություն են միմյանցից, և յուրաքանչյուր անգանում 2160 տարի է տևում։ Սա մի ցիկլ է, իսկ ինքը իրենով այս ջրի գաղափարանշանն է, որ 2 հատ իրար վրա է դրած, այս գաղափարանշանն է ստացվել։ Եվ որ ասում են Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, իսկապես, այ տեսեք, այս նշաններն են, այսա, ասենք նա այս սենց միացած, սա նորից, երբ որ միացնում եմ այս կետերը միմյանց հետ, այս սենց, տեսեք, նորից ստացվեց, այս իսկապես այս նշանը իրար վրա դրած։ Ես սա անվանեցի համատարած ջրի նշան, որ այս ամբողջ տարածքը, արարված տարածքը, որ արարվել էր, ծածկվեց ջրով։ Սա նույնն է, ինչ որ Նոյի ջրը եղա, որ այդ ամբողջ տարածքը ջրով ծածկվեց եւ Նոյի նավն էր կենաց ծառով իր տարածքի վրա։ Սա ինքնին արդեն Զվարթնոցի հատակագիծն է ստացվել, որ ինչպես են ծակում տարերը այստեղից։ Ինչպես որ քրիստոնեությունն է Աստվածաշնչի բառ ու բանի մեկնությունների միջոցով ամբողջությամբ հիմնված հավատքի վրա, այնպես էլ Մաշտոցի Այբուբենը իր գաղտնախորուրդ տառով ու տառամտածողությամբ ուներ այդ խնդիրը։ 105 տարի անց քրիստոնեական հավատքը ևս մեկ անգամ մուտք գործեց Հայաստան, մարդու աչքի ու ենթագիտակցության վրա Մաշտոցի տառի գաղտնի հիմայքի ներազդման շնորհիվ։